Օրենքով գող պզոն Արմեն Ղազարյան ազատ է արձակվել, տեղեկությունը հայտնել է նրա պաշտպանը, նշել թե վերաքնիչ դատարան բողոք էին ներկայացրել խափանման միջոց կալանքը վերացնելու դիմումով։ Նոյեմբերի 2-ին ոստիկանությունը հայտնել էր, որ 9 հոգանոց խմբի անդամներ են ձերբակալվել, որոնք Երևանի Մուրացանի փողոցի թիվ 109 շենքի նկուղներից մեկում ապօրինի զենք-զինամթերք և թմրանյութ են պահել։ Բերման ենթարկվածների մեջ է եղել օրենքով գող պզոն Արմեն Ղազարյանը, այլ անձինք ևս, որոնցից մեկը հայտնի է որպես կաբելի տղա, որը շուտով պետք է գող կարգի։ Երևանում Կորյունի փողոցում գտնվող շինություններից մեկում այսօր տղամարդու դի է հայտնաբերվել։ Ոստիկանության կենտրոնական բաժինը ազանգը ստացել է 3 ժամը 19:30-ի սահմաններում։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են մահացածի ինքնությունը։ Դեպքի փաստով սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Շտապօգրության մեքենայով Վանաձորի բժշկական կենտրոնն է ընդունվել 1.5 տարեկան երեխա դեմքի շրջանում ստացած այրվածքներով։ Այս ծնողների պատմածի երեխան այրվածքը ստացել է տանը էլեկտրական սալոջախի վրա պատահաբար ընկնելու հետևանքով։ Երեխային բուժող բժիշկ մանկական վնասվածքաբան Ռուբեն Հակոբյանի խոսքով փոքրիկի մոտ առկային 3-րդ աստիճանի այրվածքներ նաև ստանում է անհրաժեշտ բուժօգնություն, վիճակը բավարար է։ Նոյեմբերի 29-ին Նայիրի վարչական տարածքում գործող պոլիկլինիկաներից մեկի բժիշկների հերթապահումբը կանչով մեկնել է Կոտայքի մարզի գյուղերից մեկի բնակչի տուն, որտեղ հայտնաբերել են տղա երեխայի դի։ Ոստիկաններն ու քնիչները պարզել են, որ մահացածը նույն գյուղի 6-ամյա բնակիչ է։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն դիակի արտաքին զնության բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Դեկտեմբերի 4-ին Արմավիրի մարզում բռնություն է կիրառվել իր մասնագիտական գործունեությունը կատարող բժշկի նկատմամբ։ Պարզվել է, Վաղաշապատ բուժկենտրոնում մի քաղաքացի վիճաբանել է վիրաբույժ 52-ամյա Արմեն Վարդանյանի հետ գլխով հարվածել է վիրաբույժի ձախ քունքին։ Ոստիկանության ծառայողները պարզել են ենթադրյալ կասկածյալ ինքնությունը և ձեռնարկում են անհրաժեշտ միջոցառումներ նրան հայտնաբերելու ուղղությամբ։ 3 ժամը 14:20-ի սահմաններում Գետապ Մարտունի միջպետական ավտոճանապարհին բախվել են Ford և Mercedes մակնիշի մեքենաները։ Վթարի հետևանքով 5 անձինք, որոնցից 3-ը երեխաներ են, մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Եղեգնաձորի բժշկական կենտրոն։ Այսօր դեկտեմբերի 7-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 8-ի սահմաններում Volkswagen մակնիշի մեքենան Արինբերտ փողոցի և Արցախի Պողոտայի հաշմերուկում բախվել է Nissan մակնիշի մեքենային։ Վթարի պատճառը եղել այն, որ Volkswagen-ի վարորդը մեքենան վարելիս հանկարծամահ է եղել։ Ոստիկանությունը 3 ուժ է կիրառել Վարուժան Ավետիսյանին քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու պահանջով խաղաղ երթիրականացնող Բևերի աջակիցների նկատմամբ։ Ըստ ոստիկանության 88 անձանց բերման են ենթարկել ոստիկանի օրինական հրամանը չկատարելու պատճառաբանությամբ։ Ռուսաստանի միջպետական ավիացիոն կոմիտեն Հայաստանում ավիավթարի հետաքննության հանձնաժողով է ստեղծել։ Դեկտեմբերի 1-ին Կոտայքի մարզի Ջրաբեր գյուղի տարածքում կործանվել էր Beechcraft 95 ինքնաթիռը, 2 ռուս օդաչուներ զոհվել էին։ Դեկտեմբերի 3-ին առավոտյան ժամը 9-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Մաշտոցի բաժին ստացվեց հաղորդում, որ Արմենիա բժշկական կենտրոնից փախուստի է դիմել մի կալանավոր։ Բաժնից մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ Արարատի մարզի Նոյակերտ գյուղի բնակիչ 41-ամյա տղամարդը ահազանգից մոտ կես ժամ առաջ փախել էր հիվանդանոցի պետքարանի պատուհանով։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության, Արարատի, Արտաշատի և այլ ստորաբաժանումների, ինչպես նաև ազգային անվտանգության և կատարողական ծառայությունների աշխատակիցների հետ համատեղ ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ փախուստի դիմաց կալանավորին րոպե առաջ հայտնաբերելու ուղղությամբ։ Արդյունքում նույն օրը ժամը 16:20-ի սահմաններում համագործակցված աշխատանքի արդյունքում նա հայտնաբերվեց Արարատի մարզի Ավշար գյուղում։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Տեսագրությունում պատկերված երիտասարդը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։
Ucrainei datoran Ադրբեջանի քաղաքացի Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից Միսիր Գասմիլին եւ նրա ընկերոջ Սուբխան Գուլիևին դատապարտել է 8 տարվա ազդազրկման։ Ըստ ուկրաինական լրատվամիջոցների, նրանք մեղավոր են ճանաչվել առևանգման, խուլիգանության եւ զենք զինամթերք պահելու համար։ Ադրբեջանցիները կալնավորվել են 2021 թվականի հունիսին Կիևում, նշվում է, որ նրանք բռնություն են կիրառել Իսպանիայի ազգությամբ հայ քաղաքացու նկատմամբ։ Ոստիկանության ստորաբաժանումները վերջին 1 օրում բացահայտել են հանցագործության 37 դեպք, որից 5-ը նախկինում կատարված։ Անցած 1 օրում արձանագրվել է 9 պատահար, 1 մարդ զոհվել է, 12-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։